21'in altına gelebilirsin. 55 96 günler ve aslında yakın bir kanalda olabilirsin. Kanalda olur. Tamam. Ես ինքը որևէ կապ ունեցել եմ հիմնադրամի հետ։ Ոչ մի բան, ոչ մի բան, ինքս էլ չի ապրում, ինքը ապրում է ուսուցած։ Ես ինքը որևէ կապ ունեցել եմ հիմնադրամի հետ։ Ոչ մի բան, ոչ մի բան, ինքս էլ չի ապրում։ Ես ինքը որևէ կապ ունեցել եմ հիմնադրամի հետ։ Ոչ մի բան, ոչ մի բան, ինքս էլ չի ապրում։ Ես ինքը որևէ կապ ունեցել եմ հիմնադրամի հետ։ Ոչ մի բան, ոչ մի բան, ինքս էլ չի ապրում։ Ես ինքը որևէ կապ ունեցել եմ հիմնադրամի հետ։ Ոչ մի բան, ոչ մի բան, ինքս էլ չի ապ